că Nahadanka e curacutiună, hai numem, se spălorit, ori mi desac avantutiane că pe razel ai celutiună, e mi-am gam ieves autumem astum, mer ești angrișada vazgen aracin gatobusi hamar, ori aracin ce-s întumov pe hapară ierele, sub pe cimeațnin mai atorum. Եվ այս անգամ, եվ ես ձեզ առաջին անգամ լինելով եմ ընդունում էստեղ, ըսկում եմ, որ այն երդասարտությունը մեր Հայաստան աշխարհի բնակչության, որ ուսումնառության բարձր ոլորտներին է ձգտում, այդ երդասարտության մեջ եկեղեցու հետ կապվածությունը ամուր կմնա. Դա ինձ համար շատ մեծ նշանակություն ունի, որև համալսարանական ուսումը ինչ մասնակիտություններից էլ որ պահկանա, դա լինի առարգայական գիտություններ, դրանք լինեն պատմական գիտություններ, հնագիտական գիտություններ, կամ ամենեն բարձր աստիճանի ֆիզիկոսական կամ ինչպես որ դասեք դուք էստեղ հյուլեյական նույնիսկ ուսումներ, ամբողջական, այս պարը չմոռանաք, ամբողջական չի լինի այդ ուսումը, եթե երբեք իր մեջ չներառնի գրոնքը, մարդկայնությունը և ուրիշ շատ արժեքներ։ Երևակայեցեք, որ արևմտյան աշխարհի մեջ համալսարանները, որոնք դեպի մասնակիտություն, ծայրահեղ աստիճանի մասնակիտություն գնացին, տեսան, որ այն մարդը, որ դուրս կգա համալսարանից, իր մասնավոր, ներ մասնակիտական ուսման մեջ շատ հարաճախած կլինի, բայց դկետ կդառնա կյանքի ուրիշ երևույթներից, ուրիշ արժեքներից, զուրկ կմնա։ Դրա համար GE, ոչված, General Education, ոչված, մի տասընթացք հիմնվեց, կրեթե բոլոր համալսարաններում, ընդհանուր ուսում, և մի օր գիտություն, զուտ գիտություն, բնագիտություն, կամ քիմիագիտություն, ուսումնասիրող աշակերտներ կողս եկան, անդեն ես պարզ եպիսկոպոս էի, ասեն սուտ գիրք տվեք մեզ, ինչու ասես, ասեն մեր տասի մաս կգաս, որ տասի, General Education, Արիստոտել, հունական փիլիսոփայություն, եւ ուրիշներ սկսան գարտալ, որպեսի ամբողջական դառնա մարդու գերբարը, և ոչ թե գործիկ մտառնա նա միայն մասնակիտական ինչ-որ հատուկ ջյուղի մեջ հառաջացած լինելով։ Եվ երբ որ ես մի անգամ իմ եղբոր տղին հանդիպեցի Կանադայում, ասաց, որ այս ձեր սուրբ գիրքը որքան սուղ է եղել, ինչու՞, սա $35 տվի մեկ հատոր քնելու համար, ես կեզ կդայի, ասեց, որ տասի մեջ նա դնդեսակիտական ջյուղի էր դեպում, իրենց տասը ինձ սահմանել սուրբ գրքից, մի տեսակ գիտության, ուսման, ամբողջականության և անբաժանելիության ըմբռնում գա և ադիրա հինեն ի վեր գար, բայց որոշ չափով աստվել էր, և հիմա ուրախ եմ, որ նրան վերադառնում են համալսարանները։ Երկրորդ ասիրիքս այն է, որ ես Շիրագացիի անվան այս հաստատությունը չեմ ճանաչի, բայց Շիրագացին իմ տբրևանքյան ուսանողության շրջանից ամենեն շատ սիրված հեղինակներից մեկն է եղել։ Նրա ինքնագենսակությունը կրտես կոծ եմ սուտ, թե ինչպես նա գնացել է Դյուկի Գոսի մոտ, թե ինչպես գնացել Դրաբիզոն, թե ինչպես գնացել Կոստանդնուպոլիս, թե ինչպես վերադարձել է, թե ինչպես իրեն այն ընդունությունը չի գտել, որը սպասում էր, և իր թվապանական աղյուսակները, և բոլորներ մենք ժամանակին ուսումնասիրել ենք, և նաև այն ըմբռնումը, որ նա աշխարհի մասին ծուի հավգիտի կերպարանքներ պատկերացնում, դա մեծ գյուտ էր կարծվում իր ժամանակին, մի խոսքով Շիրագացին մեր ամենաբարձր աստիճանի դաղանտաշատ և բաստագաշատ մատենակիներից մեկն է,
եւ նրա անունով ինչ որ լինի ինձ համար հաճույք հաճույք կբարձր։ Եվ ուրախ եմ որ դուք այդպեսի մեծ գիտնականի անունով մտել եք ձեր ուսումնառության կենտրոն։ Եվ հիմա որ դուք ավարտել եք եւ պիտի գնաք ուրիշ ավելի բարձր աստիճանի ուսումնական կենտրոններ, ես կուզենայի մի բան ձեր մեջ ամրացած լինի։ Ուսումը ոչ հարստություն է և ոչ էլ զարդ։ Ուսումը կյանքի իմաստության նպաստող ընթացք է մտածողության։ Ձանիր սկեզը ավելի մեծ կար, մեծ նշանակություն ունի, քան ձանիր սճուրն, կամ ձանիր սկարն, կամ ձանիր զաստերս։ Սոկրատը մի անգամ ասել է, մտածումը մարդոց երկնքի աստղերից բերենք և մարդի վրա կենտրոնացնենք։ Եթե ընդգրել այդ նշանակվանը տեղպյան արձանակությունը ձանիր սկիզ։ Դե ամենից մեծ գիտությունը որ գա ինքնաճանաչում։ Մյուսը տեխնիկը, թե մեր կոմպյուտերի վրա աշխատի, կամ հյուլերի վրա աշխատի, և կամ մյուսը դախտագի վրա աշխատի, կամ երկաթի վրա աշխատ, արհեստ, եթե շատ-շատ ասենք, տեխնիկական հմտություն է, բայց բուն ուսումը, գիտությունը, դա մարդու ինքնաճանաչումն է և իր ինչ լինելուն, ինչու լինելուն լուսավորված եղանակն է, որ մեզ գտերի գիտություն։ Ես մի դեղ ասացի, թերես մեր սրբազանները կամ վարտադետները գրկնությունը դադեն, մարդ երկու անգամ գծելի, մեկը այն ադել, որ ի հորե և ի մորե գծելի, մեկն այն ադել, երբ գիտնա թե ինչու ծնած է, երբ իր ոչումի գիտակցությունը ուրեմն, իր անելիքի ուղղությունը գիտնա, երբ դրանից հաճույք կա։ Եվ այդ համար դուք այս աստիճանի վրա վստահ եմ, որ այդերս այդ հարցումները ձեզ համար հստակեցուցած անձերեք, գիտեք թե ինչ գիտությանը որ ծառայի։ Այդ բոլորից վեր մարդը, հայրենիքը, աստը, եկեղեցին և աստը։ Այս արժեքներից բարբոված ոյևէ մի մարդ ինձ համար մեքենայի, հաճույքի մեքենա, շատ չէ։ Հետևաբար, երբ ամերիկյան համալսարանը Բեյրութում շուրջ 500 հայ ուսանողներ ուներ, ես այն ադենել եպիսկոպոսի վանքում, ներողություն վարդապետ էի։ Մի օր այդ աշակերտները ինձ դիմեցին և մենք հիմնեցինք հայաստանյաց եկեղեցու համալսարանական ուսանողների միություն, որ գրճատված է, որ կրվում է հեհոմ։ Եվ դրանք ամեն շաբաթով մեկը հետևեր բնական գիտությանց, ուրիշ մեկը քիմիական գիտությանց, ուրիշ մեկը ուրիշ դնդեսական, իրավապանական, բժշկական և այլ գիտությունների գհետևեին, բայց ամեն շաբաթ օրվան կկային և դասախոսներ կլինեին գրոնքի, գրականության, մշակույթի և այլ բնագավառների մասին, որոնք կլրացնեին, կամ կողջացնեին, մի ձևով ես պիտի ասեմ կբսակեին իրենց ստացած ուսումները համալսարանի մեջ։ Եվ ես պետք է ասեմ, 30 տարի է, որ այդ գազմագերպությունը գար, և դրա հետ շատ մեծ գործ ունեցա ես անձնապես, հաճախ իրենց հետ լինելով, նույնիսկ կաթողիկոսական մագարտակի վրա, և իրենցից ավելի օգտվող ես եմ։ Եվ արիտ դվին ինձի, որ մտածենք այս բոլորի մասին։ Հետևաբար, ձեր ուսումնը այսպես կնահատելով, ես մաղթում եմ ձեզ բոլորիդ, որ ինչ որ անեք աբակային, այդ բոլորի մեջ նկատի ունենաք մարդը, մարդի մեջ հայը և հայի մեջ աստծու ներկայությունը։Մեծակույն հարստություն է, որ ունենք, երեք
Ni ein bisi okelits bah apritsin mai tajar. Ni ein petke lese. Te inch agotner gayin, inch hokkin parsatsnogh, zvarjatsnogh, hokiganoren kerazvarch par gotsatsatsa. Zmaygi kerazargil asut koy zorutyan. Vorovidev aindeg 4 yerdasartner irents yankere nvirets'in. Աստծուն եւ իգերց։ Ձուն գիեգան, ձուն գող խորան պարսացան եւ ուղտեցին իրենց ամբողջ կյանքը։ Դրանից ավելի ինչ գեղեցիկ բան։ Կարելի է շատ նվերներ անել, կարելի է տրամ դալ, կարելի է շենք դալ, կարելի է հող դալ, բայց ինք իրեն դալ ամբողջ եղածովը դա կերակույնն է բոլոր բոլոր ընձանից։ Եվ Աստված ինքը իրեն տվեց մեզ Քրիստոս։ Նա 7-րդ երկինքը չմնաց, եկա մեզպես եղավ, մեզ հետ ապրեցավ Քրիստոսի միջից։ Դա ամենից մեծ ճշմարտությունն է, որ ես սովորել եմ կյանքումս, և ուզում եմ, որ դուք ինչ մարզի, ինչ բնակավարի մեջ են, որ ուսումնականությունը տանեք, գիտնաք, որ այս հայրենիք պետք ունի հոգելից մարդկանց, աշխարհական այս հոգելից մարդ, որոնք գիտնան իրենց ուսումը, իրենց հայրենիքի, այս նորագազ մեր պետությանը ամրացմանը։ Եվ այդ մարզում, եթե դուք հասունություն ձեռք բերեք, քաղաքացիական տաստերակությանը մեծ արժեք նվաստած կլինեք։ Այդոր համար շնորհավորում եմ ձեր գդարած աշխատանքը, գնահատում եմ եղածը, մաղթում եմ լինելիքին համար, որ դա լինի մեկի փոխարեն 60, մեկի փոխարեն 80 և մեկի փոխարեն 100, ինչպես ասում է Աբեդա։ Մեկ անեք 60 ստանաք, մեկ անեք 80 ստանաք, մեկ անեք 100 ստանաք, ձեր բոլոր ճանկերը, ուսումնական աշխատանքները այսպես պտղավորվեն առատորեն և ազնվապար մի սեր, ծեր երջանկություն, անհատական երջանկություն, երկրորդ իսեր մեր հայրենիքի ձախման և իսեր նաև մեր եկեղեցու բարգավաճում։ Աստված օրհնի ձեզ բոլորին։ Աղոտ, դե հավարդեր, աղոտ, մի աղոտ կիդյանեք ձեզ։ Եվ բասն սուրբ խաչիկո բատվագանի դերն գալ զաղաչանս մեր, և գեցոզ մեզ։ Սուրբ խաչի իր զաղաչես սուվս դեր, զիսովավ պրգես ձեզ մեզի մեղաց, և գեցոզ սեր շնորի որ մության յուրո, ամենագալ դերասված մեր գեցո և որնյա։ Բախ բանիչ և ույն սավադացելոց Քրիստոս աստված մեր, բախյա, բախբանյա և օրդնյա, զասկս հայոց, զեգերեցիս հայաստանյա, օրհնյա դեր ըս հայրենի երկիրը մեր ըս Հայաստան աշխարհ, օրհնյա ամենայն գրթական, համալսարանական, գիտական, ակադեմական հաստատությունս, կազմակերպությունս, և հատկապես օրհնյա դեր ձեր դասարանս և ձեր դասարանիս, որ ընձայեն ըզգյանս հյուրյանս դասն գիտության և դասն հրաշքունության ասկիս հայոց իր Հայաստան ընտրանյա սուրբ և պատվական կաչերեցկովի կաղավության։ Հրգյա դեր հերևելի և հաներևույթ կշտամբունի, արժանավորյա գողության հարավոր լսկզն փոր և ծուրփոխվույթ այժմ և միշտ Դավիդյան հավիրենից, ամեն։ Աստված զորացնից ես խոլորիտ և մի փոքրիկ հիշադակ ձեզ յուրաքանչյուրին, երբ մեկնեք ես տեղից, որ չմոռնաք։ Thank you.